Մեկ տարի է Շուրջանցել, արիա։ Մեկ տարի անցել Դանիել Դավթյանը հիշում է պատերազմի բոլոր մանրամասները։ Զրահատեխնիկայի վարորդն անցած ապրիլի 3-ին Մատաղեսի շրջանում էր վիրավորվել արկի պայթյունից։ Ես այդ տեխնիկայով Մարտակերտից գնացել եմ Մատաղես։ Մատաղեսում հենց ամսի 3-ի լույս առավոտյան վիրավորվել եմ։ Բեկորայինս բեկորային մնացվածք եմ ստացել։ Գլխուղեն, ես գլխիս աջ հատվածում կոտրված կա։ Այդ կոտրվածքը անմիջապես այդ բեկորներն են կոտրը, 4 հատ բեկոր։ Ապրիլյան ռազմական գործողություններում վիրավորված եւ վերականգնողական բուժում ստացող զինծառայողները մշակույթի գործիչների հետ ծառեր տնկեցին՝ ի հիշատակ իրենց զոհված զինակիցների։ Մի քանի րոպեում ու մի ծառի շուրջ կոմպոզիտոր Տիգրան Մանսուրյան ու Դանիել Դավթյանը հասցրեցին մտերմանալ, իրար պատմելու շատ բան ունեն։ Անպայման գալում տեսեմ եւ խնամ եմ։ Այս ծառը պետք է մեծ ծառ դառնա։ Մեկ-մեկ էլ ես կգամ։ Անպայման։ Մեկ-մեկ էլ միասին։ Միասին։ Այո։ Դանիել Դավթյանը առանձնացնում է Քյարամ Սլոյանին, իր տնկած եղևնին էլ հենց նրա հիշատակին է նվիրում։ Ես իրենց շատ ծանոթ եմ, շատ մոտիկ չէ, բայց ծանոթ եմ եղել։ Ես իրենց շատ հարգում ու սիրում եմ, որովհետև ես շատ եզդի ընկերներ ունեմ ու ես իրենց շատ հարգում եմ եզդիների ազգը։ Այդ պահ ես այս ծառը ես նվիրում եմ իմ ընկերոջը Քյարամ Սլոյանին։ Դանիելն այժմ ուզում է միայն շուտ ապաքինվել, ապրիլյան ռազմական գործողությունները նրան սովորեցրել են դիմանալ կյանքի դժվարություններին։ Որ ասում են կոպվել, ճիշտ է, որ զինվորը որ գնում է բանա, կոպվում է, դա ճիշտ են ասում։ Ամեն ինչին այս դիմանում եմ, ամեն ինչին։ Վերջում Կոնստանտին Օրբելյանի անակնկալն է զինվորներին։ Ապրիլի 5-ին օպերայում նրանց պատվին ու զոհվածների հիշատակին նվիրված համերգ կլինի։ Վիտալի Գրիգորյան, Անդրանիկ Արտենյան, ժամը լրատվական։